Երբեմն պարզապես պետք է դուրս գալ ու նորից զգալ կյանքը։ Այսպիսի հրապարակում է արել Գոռ Հակոբյանի կինն ինստագրամյան հարթակում, ցույց տալով իր և երեխաների, իր և ամուսնու ընտանեկան ժամանցը։ Հիշեցնենք, որ այս պահին ընտանիքը գտնվում է Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Կադրերում երևում է, որ փոքրիկ Ֆելիքսը գտնվում է բուժման փուլում։ Որոշ ժամանակ առաջ Գոռ Հակոբյանը հանդես եկավ հրապարակումով և հայտնեց իր որդու առողջական խնդրի մասին, թե իսկ հայությունը մեկ մարդու նման աջակցեց այս ընտանիքին։ Եվ այսօր տղան իր բուժումն է ստանում։ Մենք հերթական անգամ առողջություն շուտապույտ ապաքինում ենք մաղթում այս երեխային, թե իսկ ծնողներին համբերություն և ուժ այս դժվար փուլը հաղթահարելու համար։ Привет. Այսօր ապրիլի 29-ն է, մենք եկել ենք մեր երրորդ կուրսին արդեն։ Ընդհանուր առմամբ չեմ ցանկանում որևէ մեկը տանձնեք այն ճանապարհով, ինչով մենք ենք անցնում։ Ու չեմ էլ ուզում իջնեմ այդ մակարդակին, բայց կարևոր բան կա ուզում եմ ասեմ։ Մեր վաղուց արված նկարները ինչ որ կայքիկներ տարածում են, կոմենտներում ինչ-որ անհուսում մարդիկ մտնում են Գյումրիի ամենափրկիչ եկեղեցու դիմաց արված նկարը վերցրել են 3 տարի առաջ արված տակը, այդ անուսումները, ովքեր որ իսկի չգիտեն այդ եկեղեցին որտեղ է գտնվում, գրում են սրանք գնացել են Գերմանիայում նկարվել, ամեն օր նկար են գցում, կայֆավատ են լինում եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ ինձ մի ստիպեք, որ այդ կոմենտներին հատիկ առ հատիկ անդրադառնամ ու հանեմ մայրուղի։ Ես դրա ժամանակն ու հավեսը չունեմ։ Մեր բուժման ընթացքի մասին նախ ասեմ ինչպես ենք մի օր լավ, մի օր վատ։ Հասել ենք երրորդ կուրսին, ընդհանուր 14 կուրսից երրորդն ենք մի քանի օրից ստանալու։ Ունենք վիրահատություն, որը որ օգոստոսի վերջ, սեպտեմբերի սկիզբ անկնում։ Այս պահին Ֆելիքս իրեն լավ է զգում։ Ու մենք տանն ենք, որովհետև մեզ մի շաբաթով թողել են տուն, 1 ամիսից ավել հիվանդանոցում մնալուց հետո։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր սրտացավ են, ովքեր գրում են, հարցնում են, էլի հետո տեսանյութ կհրապարակեմ, որով ինֆորմացիա կտամ ձեզ։ Մի քիչ թույլ եմ, բայց հա։ Ուզում եմ դիմել են լրատվականներին ու են Facebook-յան կիսատ բռատ էջերին, որոնք իմ սթորիները վերցնում են ու իրականության հետ չհամապատասխանող վերնագրեր են գրում, որ դիտումներ հավաքեն։ Ժողովուրդ մի արեք, խնդրում եմ, չեմ ուզում վատ բառեր ասեմ, չեմ ուզում հիմա իջնեմ այդ մակարդակին, ձեր գրած վերնագրերի հետ կապված էլ մարդիկ սխալ են հասկանում ու լիքը վատ մեկնաբանություններ են գրում, որը որ ինձ շատ տհաճ է այս պահին ու թողեք ես զբաղվեմ, թողեք ես զբաղվեմ իմ ընթացքով լինեմ իմ երեխայի հետ։ Հիմա այդ ամեն ինչ իմ համար շատ ավելի ինֆորմացիա է, որը որ խանգարում է, ես չեմ ուզում, էլ եմ ասում իջնել այդ մակարդակին ու վատ բան ասել։ Ես ինստագրամում հրապարակում եմ այն ինչը որ ճիշտ եմ համարում ու դա խեղաթյուրելը շատ վատ է, մի արեք։ Ուզում եմ երկու բառով այն հազարավոր, նույնիսկ կարող եմ ասել տասնյակ հազարավոր սրտացավ մարդկանց, ովքեր որ ինձ գրում են, հարցնում են երեխայի վիճակը, ուզում եմ ասել ինչ փուլում ենք, ինչ ենք անում, երեխային իրեն զգում է լավ, մենք անցնում ենք բազմազան անալիզներ, որը որ Գերմանիայի հիվանդանոցներում պարտադիր է, այսինքն գրեթե բոլոր անալիզներն անցնում ենք, այն ինչը որ արդեն անցել ենք, իրենք իրենց մոտ են ստուգում, դա ընթացք է ու մենք չենք կարող ոչ մի բան փոխել, պիտի այդ անալիզները հանձնենք։ Անալիզներն իրարից օրեր տարբերությամբ են, այսինքն օրը մեկ մի բան անում ենք, օրը մեջ մի բան անում ենք, այսպես ասեմ, բայց արդեն հասնում ենք այն որ ֆինիշին ու պետքա մոտակա 2 օրվա ընթացքում արդեն մենք հոսպիտալիզացվենք ու ստանանք մեր առաջին կուրսը։ Շնորհակալ եմ, որ աղոթում եք իմ երեխայի առողջության համար,
Կներեք, որ անձամբ չեմ պատասխանում այդքան նամակին, ուղղակի ֆիզիկապես անհնար է պատասխանելը։ Մենք արդեն Մյունխենում ենք եւ ուրբաթ օրը առավոտ կանցնենք մեր բուժման սկզբին։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ, մերսի շատ։ Դերասան Գրիգոր Դանելյանն իր Facebook-յան էջում հրապարակում է արել այդպիսով նշելով, որ իրենք Ֆելիքսին, Գոռ Հակոբյանին եւ նրա կնոջն ուղարկում են Մյունխեն բուժման։ Տեսանյութում երևում է, թե որքան հուզված է փոքրիկը եւ որքան հուզված են ծնողները։ Գրիգոր Դանելյանը նշում է, որ ուղիղ 10 ամիս հետո էլի Զվարթնոց օդանավակայանում հանդիպելու են, իսկ Ֆելիքսի մայրիկը երանի է տալիս այդ օրվան։ Ներկայացնում ենք տեսանյութը եւ մաղթում փոքրիկին շուտապույտ ապաքինում։ Ֆելիքսին ճանապարհում ենք Մյունխեն։ Հիշեք այս օրը շատ շուտով, ընդամենը 10 ամսից հանդիպում ենք էլի ստեղ։ Երևանը այդ օրը Վելես Աղասը խոստացել է, որ պետք է տգլոր Փարիզ է։ մեջք բաչորիկով մենակով բերդին։ Մենակով։ Աստաֆել։ Աղասը պետք է Փարիզ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հայ ազգին, որ մեր կողքին են։ Մեսի Ժորժ ջան։ Մենք ճանապարհում ենք, всё։ Ասապակա կհանդիպենք 10 ամսից։ Всё։ Ձեզ հետ է Ֆելիքս Հակոբյանը եւ Վիչոտ Հակոբյան։ Մենք այսօր կփորձենք բնագիտական փորձ։ Եթե գցալով հարվածել բաժակներին, այնուհետև ձայնը կփոխվի։ Հա։ Առաջինը։ Թողի չփոխ։ Ուտում եմ իսկույն։ Տեսակ, որ ձայները փոխվում են, որովհետև ջրի հավասարությունը հավասար չէ։ Դերասան Գոռ Հակոբյանի կինը վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններից հետո Instagram-յան հարթակում հրապարակումով է հանդես եկել։ Սիրելի մարդիկ, ընկերներ, ծանոթներ եւ նույնիսկ անծանոթներ, անչափ զգացված եւ շնորհակալ ենք ձեր ցուցաբերած աջակցության, սիրո, ջերմության եւ աղոթքների համար։ Այս դժվար պահին ձեր յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր զանգ ու յուրաքանչյուր բարի մաղթանք մեզ ուժ ու հավատ է տվել։ Ձեր հոգատարությունն ու մարդկային վերաբերմունքը մեզ համար անգնահատելի են։ Թող Աստված բազմապատիկ վերադարձնի ձեզ ձեր բարությունը եւ ձեր կյանքը միշտ լի լինի առողջությամբ, խաղաղությամբ ու երջանկությամբ։ Մեծ սիրով եւ երախտագիտությամբ շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Հիշեցնենք, որ ընդամենը 36 ժամում հավաքվեց փոքրիկ Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ ողջ գումարը։ Սիրելի հետևորդներ, քանի որ արդեն տեղեկացրեցի, որ մենք գնում ենք բուժման, ես ձեզ շատ խնդրում եմ Ֆելիքսի Instagram-յան էջն աստեղ թողում եմ, իրան ֆոլո եղեք, ինքը շատ ողջևորում է ու Ֆելիքսի Instagram-ի էջով արդեն մեր բուժման ընթացքին կծանոթանաք, արդեն մեր առօրյային կծանոթանաք Մյունխենում, այնպես որ ինքը շատ ողջևորում է, խնդրում եմ իրան ֆոլո լինեք։ Դերասան Արմեն Պետրոսյանն, ով Գոռ Հակոբյանի մտերիմ ընկերն է, Instagram-յան էջում անդրադարձել է Գոռ Հակոբյանի որդու Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ գումարի հավաքագրմանը շնորհակալություն հայտնել։ Արմեն Պետրոսյանի տեսանյութից երևում է, թե ինչպես է նա հուզվում եւ աչքերը լցնում այս մասին խոսելիս։ Մենք հայտարարենք, որ Գոռ Հակոբյանի տղայի, մեր տղայի Ֆելոյի բուժման համար գումարը հավաքվեց ի շնորհիվ ձեզ 1.5 օրվա ընթացքում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ոչ միայն այն մարդկանց, ովքեր գումար են ուղարկել, այլ նաև այն մարդկանց, ովքեր աղոթում են Ֆելոյի համար։ Թող Աստված հեռու պահի բոլոր ընտանիքները նման բանից, նման հիվանդություններից եւ առհասարակ հիվանդություններից։ Ֆելոն արդեն շատ շուտով կսկսվի բուժվել եւ այս պահից սկսած մեզ միայն բոլորիս մնում է աղոթել նրա առողջության համար եւ առհասարակ բոլոր բալիկների առողջության համար։ Մեկ անգամ եւս շատ շնորհակալություն, որ այս դժվար պահին դուք բոլորդ մեր կողքին եք։ Վաղ ներկայացրել ենք
Գրիգոր Դանելյանի անկեղծ խոսքը դրամահավաքի ավարտից հետո օրը սկսենք բարի լուրով, ուղղակի խոսքեր չեմ գտնում շնորհակալություն հայտնելու։ Ընդամենը 36 ժամում բուժման համար պահանջվող ողջ գումարը հավաքվեց։ Հուզմունքից կոկորդս խեղդում է։ Էս ինչ լավ ազգ ենք մենք, էս ինչ մեծ սիրտ ունենք, կարեկից, մարդասեր, մեծահոգի։ Շնորհակալություն հատ-առհատ բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն ունեցան այս մեծ գործում, բոլոր նրանց, ովքեր օգնեցին նյութը տարածել, բոլոր նրանց, ովքեր իրենց խոսքով եւ խորհուրդներով եղան մեր կողքին, բոլոր այն մարդկանց, ովքեր ֆինանսական աջակցություն ցուցաբերեցին եւ գումարի չափն ընդհանրապես էական չէ։ Երդվում եմ մարդիկ կային չնչին գումար էին փոխանցում, բայց այնպիսի մարդկային կարենք ցանկով, որ հոգիդ տակն ու վրա էր լինում, եւ հենց այդպես էլ շատ կարճ ժամանակում մեզ հաջողվեց հավաքել ամբողջ գումարը։ Շուտով Ֆելոն իր բուժումը կստանա Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Մեզ մնում է միայն աղոթել Աստծո օրհնությամբ եւ Պահապան հրեշտակների ուղեկցությամբ մեր բալիկը պետք է անցնի բուժման ընթացքը։ Աստվածային գերբնական ուժ մեր ընկերներին Գորին եւ Հրուշին։ Վստահ ենք դուք կկարողանաք հաղթահարել այս փորձությունը։ Գրել է Գրիգոր Դանելյանը։ Արդեն 2 օր է մարդկանց շոկահարած նորություններից մեկը դերասան Գոր Հակոբյանի որդու առողջական խնդրի մասին լուրն է։ Դերասանը հանկարծակի տեսաուղերձով հանդես եկավ, նշելով, որ ինչքան էլ իր համար բարդ է, այնուամենայնիվ կանգնել է դրամահավաք հայտարարելու որոշման առաջ։ Բոլորը միահամուռ կերպով դրամահավաք են իրականացնում օգնելու Գոր Հակոբյանի որդիներից Ֆելիքսին։ Գոր Հակոբյանի կինը Հրուշ Մնոյանը այս ընթացքում լռություն էր ապահովում իր ինստագրամյան էջում, սակայն երեկ նրա մտերիմներից մեկը տարածել է Ֆելիքսի նվիրած նկարներն իրեն ու գրել. Այսօր Սթորիի հիշողությունները բերեցին Ֆելոյից նվիրած նկարները, ու նայելով դրանց նորից համոզվեցի, որ ամեն ինչ լավ է լինելու, ինչպես գարնան ծաղիկները, ամեն ինչ դեռ ծաղկելու է եւ կյանքը նորից վառ ու գեղեցիկ կլինի։ Տարածել է Հրուշի մտերիմներից մեկը այս հրապարակումը, ինչն էլ իր մոտ տեղադրել է Ֆելիքսի մայրը Գոր Հակոբյանի